պետք չէ բաց թողնել նաև այն կտորը, որ մենք մեր մեջ ունենք նաև այդ հասուն մասին, որը ի վերջո կայացնում է որոշումներ։ Եվ այո, ոչ ամեն ինչը, որ մենք ցանկանալու ենք անել, ոչ ամեն ինչը, ինչի համար մենք ունենալու ենք հավես, բայց կան գործողություններ, որոնք այսպես կոչված պարտադիր են կատարման համար, հա, կան հաղորդակցություններ, կան ինչ-որ գործողություններ, որոնք պետք է անել։ Այստեղ ուրիշ հարց է, ինչպես ես կարող եմ օգնել ինձ այդ գործողությունների կատարումը ավելի հաճելի կամ ինձ համար ավելի մոտիվացնող, ոգեշնչող դարձնելու համար։ Չգիտեմ, դա կարող է լինել ինչ-որ սովորություն, ավանդույթ, առավոտյան 20 րոպե կամ 30 րոպե ծախսում եմ միայն ինձ համար, չգիտեմ, խմում եմ սուրճ, նախաճաշում եմ միայնակ կամ ինձ համար սիրելի մարդու հետ գիրք եմ կարդում, հեռախոսը անջատած, սա իմ ամենօրյա ավանդույթն է ինձ համար, որ ինձ զգում եմ ոգեշնչում է կամ ինչ-որ լավ բան է տալիս, ինչ-որ մեկի համար դա կարող է լինել վազքը, զբոսանքը։ Այս փոքրիկ ռիտուալները իրականում շատ հզոր ուժ ունեն, երբ որ մենք ամենօրյա կատարում ենք, դա կարող է հզոր ուժ լինել այդ հանգստի տեսանկյունից, որ մեր մարմինը եւ հոգեկանը կարծես պարգևատրվում է ու մենք նոր ուժեր ենք ստանում ինչ-որ այլ բան անելու համար։ Ինքս ինձ համար վերջին երևի 2 տարվա ընթացքում փոքրիկ բան եմ մտածել, արարողակարգ, կիրակի օրերը, հիմնականում կիրակի, կարող է որոշակիորեն փոփոխվել, փորձել տրամադրել բնության գրկում ինչ-որ մի բան անել, գնալ շատ ծառաշատ ինչ-որ վայր, բացահայտել, լինել սիրելի մարդկանց հետ ու փորձել այդ 1 օրը կամ օրվա մի մասը անցկасնել առանց հեռախոսի, առանց սոցիալական որևէ հարթակի, ուրիշ ոչինչ չանել, ուղղակի զգալ բնությունը, ֆիքսել իմ մտքերը, ոնց եմ ինձ զգում ու դա զգում եմ, որ շատ հզոր ուժ է ամբողջ շաբաթվա համար։